Պարոն Սարգսյան, արդեն մեկ տարի է, ինչ համալսարանի ռեկտորի պաշտոնին է։ Ինչպիսի պատասխանատվություն է դա, ինչ մարտահրավերներ եղան, ինչպիսի խնդիրների առերեսվեցիք և իհարկե 2021-ի կարևոր ու դրական ձեռքբերումների մասին։ Շնորհակալություն հարցի համար, հասմիչա։ Ինչպիսի պատասխանատվություն է, սարսափելի, շատ ծանր, բայց պարտավորեցնող, ցանկացած հիմնարկություն ղեկավարելը դա մեծ պատասխանատվությունների մեջ ընդհատվում, որովհետև դու պարտավոր ես կայացնելու որոշումներ, արձակելու հրամաններ, իրավական ակտեր, որոնք անմիջականորեն առնչվելու են բազում մարդկանց գործնեությանը, կեսագործնեությանը, ճակատագրել, ինչի՞ չէ, եւ այդտեղ պիտի լինել շատ ու շատ իր և հաշվի առնել բոլոր այն հանգամանքները, և մարդկային, և օրենսդրական, և աշխատանքի պահանջը, այդ բոլոր հանգամանքները պիտի հաշվի առնել։ Ну, մոտավորապես 1 տարի շատ արագ անցավ այդ 1 տարին, պիտի ասեմ։ Ձեռքբերումներ, ինչպիսի ձեռքբերումներ, պիտի ասեմ, որ այս 1 տարվա ընթացքում մեզ բավականին գործեր հաջողվել է կատարել, ասել, որ այն ինչ բոլորը նախանշել էինք, այն ինչ բոլորը նախատեսել էինք, շատ գործեր ընթացքի մեջ են, մի քանի ձեռքբերում կարող եմ նշել։ Նախ բուն այդ 1 տարվա ընթացքում կատարված ընտրությունը շատ կարևոր է Շիրակի պետական համալսարանի համար, իմ անձի հետ չի պայմանավորված, բուն ռեկտորի ընտրության փաստը կարելի է ասել, որ դա արդեն ձեռքբերում էր, որովհետև դրանից առաջ դուք հիշում եք, մենք 1 տարից ավելի մի քանի ամիս դեռ չունեինք հոգաբարձուների խորհուրդ, դրանից առաջ կար պատերազմը 44 օրյա, կար դրանից առաջ 1.5 տարի մոտավորապես համավարակի պարագայում այդ ծանր աշխատանքային պայմանները, և այն փաստը, որ Շիրակի պետական համալսարանում և հոգաբարձուների խորհրդի ընտրությունը և ռեկտորի ընտրությունը կայացավ, այդ արդեն կառավարման հետ եղած խնդիրների լուծման տեսանկյունից մեջ առաջընթաց էր։ Այնուհետև մեզ հաջողվեց մի քանի կարևոր քայլերի գնալ, առաջինը դա ուսումնական մասով կառավարման ոլորտի մեր կատարած բարեփոխումներն էին, կառուցվածքային փոփոխությունները, դուք գիտեք, մենք արդեն ֆակուլտետների հետ կատարվեց, ամբիոնների միացում կատարվեց, այժմ նախատեսվում է արդեն կորզնականում գործընթացը սկսված է, և դուք էլ եք լսել մեր հոգաբարձուների խորհրդում, ես ասել եմ, որ մինչև փետրվար մենք կառաջարկենք նաև վարչական ուսումնաօժանդակ այդ բոլոր մասերում նոր փոփոխություններ, որովհետև փոփոխում է իրավիճակը, փոփոխում են պայմանները, և այդ բոլորը պահանջում են նաև փոփոխություններ կառուցվածքային տեսանկյունից։ Շատ կարևոր մեկ բան ընդգծեմ, Շիրակի պետական համալսարանը ունի հաստատված ռազմավարական ծրագիր, այդ ռազմավարական ծրագիրը դրված է միշտ իմ սեղանին, այդ մեր աշխատանքային կարևորագույն փաստաթղթերից մեկն է, Շիրակի պետական համալսարանում քննարկումների արդյունքում հաստատվեց մեր 2023-ից 27 թվականների զարգացման ռազմավարական ծրագիրը, դա շատ կարևոր փաստաթուղթ է համարվում։ 22 թվականին մենք անցանք հավատարմագրում, որի հետ կապված երկար տարիներ ունեինք անընդհատ մեծ ծանր խոսակցություններ, կհասցնենք, չենք հասցնել, եղած իրավիճակը, ես այդ բոլորը շատ հանգամանալից ներկայացրել եմ հոգաբարձուների խորհրդի նիստում։ Հնչում են տարբեր քննադատներ, մարդկանց մի խոնկա, որոնք ասում են, այո, 2 տարով ենք հավատարմագրել, վայ, դա շատ սարսափելի վատ արդյունք է, մարդիկ, ովքեր ավելի գիտեին իրավիճակը, ծանոթ էին իրավիճակին, գործընթացներին, գտնում են, որ պիտի արձանագրել, որ դա ևս հաջողություն է։ Մենք ունենք 2 տարով հավատարմագրված փուլ, 2 տարուց հետո նորից անցնում ենք այդ հավատարմագրումը, իսկ թվում է ամեն ինչ կանենք, որ ավելի մեծ ժամկետով 4, ինչու՞ չէ, նաև պիտի ցկտեք 6 տարով հավատարմագրում։ Բնականաբար հավատարմագրման հետ կապված այդ գործընթացում այդ շատ կարևոր փաստաթղթի մասին ևս կուզեի խոսալ, թերությունների վերացման ծրագիր ժամանակացույցը, որը որակի ապահովման ազգային կենտրոնը ներկայացվել և որակավորող հանձնաժողովի կողմից շատ լավ քննադատականի արժանացել, բնութագրվելով որպես շատ իրատեսական մի փաստաթուղթ, որում
նշված գործողությունների կատարման դեպքում մենք կարող ենք հասնել որակական հաջողությունների։ Վերջապես, վերջին 5 տարիների ընթացքում այս տարի մեզ հաջողվեց նաև բավականին մեր ենթակառուցվածքները կարգավորել է այնպես, ինչպես մենք էինք ուզում։ Դուք գիտեք, հատկապես ուսանողական խորհրդի անդամները շատ լավ գիտեն այն թևում, որտեղ ուս խորհուրդն է, այդ մեր մասնապաշինը մենք բավականին լավ վերագնորոգման ենթարկեցինք, հիմա այնտեղ իսկապես ունենք շատ լավ լսարանային պայմաններ, միջազգներից որոշակիները ևս ենթարկվեցին վերանորոգման, ես դա ևս համարում եմ ձեռքբերում, և ամենամեծ ձեռքբերումը, որը ես կուզենայի արտահայտվել ու ասել, դա մեր ուսանողների և ուսանողական կյանքի ակտիվացումն է։ Ինձ թվում է, որակական նոր մակարդակի է բարձրացել մեր ուսանողական խորհրդի, ուսանողական գիտական ընկերության աշխատանքը, աշխատանքը ոչ միայն իրենց աշխատանք, այլև համագործակցություն է նաև մեզ հետ, և ես այդ տեսակետից անկեղծորեն պիտի ասեմ, որ այն ակտիվությունը, որից դուք երևի կհիշեք իմ նախորդ խոսքերում, ես մեկ-մեկ նեղվում էի, մեկ-մեկ էլ փնփնտում, որովհետև ավելի լավն էի ուզում տեսնել, համենայն դեպս ես այդ դինամիկան տեսնում եմ, բացառված չի, որ էլի ինչ-որ բաներ եղան, որոնք բաց թողեցի, խոսքին տարձում կասեմ, այդ նույն ենթակառուցվածքների տեսանկյունից կարող եմ ասել, որ մենք մեր տեխնիկական բազան բավականին լավ համակարգեցինք, համալրեցինք խոսքը և համակարգիչների, և նոտբուկերի, և բազմացնող սարքերի մասին է, այդ մասին երևի առիթկելն է առանցին խոսենք, երևի ես կանը կարող եմ ասել, եթե շատ համառոտ։ Ես Նինան եմ։ Լսում եմ, Նինա ջան։ Պարոն Սերապյան, ուզում եմ հասկանալ արտաքին համագործակցության ոլորտում ինչ ուղղություններ ունենք։ Տեսնակենք, որ մեր ԳՈՒ ակտիվ համագործակցում է աշխարհի տարբեր համալսարանների հետ, ուսանողները օգտվում են փոխանակման ծրագրերի, դասախոսները վերապատրաստվում են, դուրս ինչ կասեք այս մասով։ Արտաքին համագործակցությունը շատ, եթե դուք նայեք մեր նոր հաստատված ռազմավարության մեջ, շատ հետաքրքիր փիլիսոփայություն կա այնտեղ դրված և ճանապարհային քարտեզ, մեր հիմնական գլխավոր ուղղությունները, երեք ուղղություններ են, դա որակյալ կրթությունն է, հետազոտություններն են, այսինքն հետազոտահենք անպայման, և երրորդը մեր հանրային կապերն են, հանրային պատասխանատվությունը։ Արտաքին կապերը տեսանկյունից իհարկե շատ-շատ կարևոր են։ Ես դա շատ եմ կարևորում, ավելին ասեմ, ցանկացած որակի հասնելու պարագայում այդ տեսանկյունից մենք միշտ պիտի դժգոմանանք մեզանից, որովհետև այսօր աշխարհը շատ բաց է և ինտեգրման առելի մեծ հնարավորություններ գոյություն ունեն այսօր։ Շիրակի պետական համալսարանը այսօր մոտ ավելի քան 40 պայմանագրեր ունի Հայաստանի Հանրապետության, եվրոպական, ասիական, ռուսաստանյան բուհերի հետ։ Պիտի ասեմ, որ Եվրամիության գործընկերների հետ ունենք 17 պայմանագրեր, նախանցյալ տարի մեզ հաջողվեց Հնդկաստանի Ջայպուրի համալսարանի հետ պայմանագիր կնքել։ Բացի համալսարանների հետ ունեցած մեր պայմանագրերից մենք մեր ռազմավարական ծրագրում որտեգրել ենք Սփյուռքում հայանպաստ գործունեության օժանդակում, և այս պահին գործընթացի մեջ է Տվերի, Արարատ հայկական հիմնադրամի հետ, կարծեմ նրանք հիմնադրամ են, նրանց հետ համաձայնագրի ստորագրումը, որով մենք Տվերի հայկական համայնքի հետ համագործակցելու ենք, իրագնորդատեպրոցներ, օժանդակություն տարբեր հարցերում մեր ուժերի ներածիչապով։ Մոտ 60 ուսանողներ, դասախոսներ մեր ունեցած ծրագրերը Erasmus Plus, մենք ունեինք Abionet-ն է, Spain Smart-ն է աշխատում ծրագրեր, այդ ծրագրերի շրջանակներում տեղի են ունեցել վերապատրաստումներ, ահուն է աշխատանք համատեղ ուսուցման հետ այդ ծրագիրը, այսօր այդ մասին կուզենայի անպայման նշել կխոսենք,
Այդ բոլոր ծրագրերում վերապատրաստումներ տեղի են ունեցել, մեր դասախոսներն եղել են արտասահմանյան երկրներում, մենք ինքներս ենք ընդունել, հենց այս պահին մենք դիմում ունենք իտալացիներից մեկ հետազոտողի հետ, որն ուսում է իր մագիստրոսական ծրագրի հետազոտության շրջանակում մեր համալսարանում գտնվել, եթե չեմ սխալվում, այս պահին ֆրանսիական բաժնում ու ֆրանսերենի մասով մենք կամավոր ունենք, որը աշխատում է դասավանդում մեր մոտ 3-ը գտնվում են Իսպանիայի եւ Ռումինիայի համալսարաններում ուսանողներից մեկը կարծե մեր հոգաբարձությունների խորհրդի անդամը նաեւ Մարին չէ, Ռումինիայում է եւ հիմի նրանք գտնվում են այնտեղ։ Մենք ունենք ուսանողներ, որոնք անցյալ տարի ավարտեցին, պիտի ասեմ, որ այդ տեսանկյունից կա այդ համագործակցությունը, շատ լավ է, որ նրանք որոշակի կրեդիտներ հավաքում են եվրոպական փուհերում, ցավոք սրտի մի պայղավ, երբ մենք համավարակի տարիներին բոլոր փուհերը բնականաբար այդ արկա գործընթացները դատարեցրել էին, բայց ես այստեղ կասեմ, որ մենք շատ անելիքներ ունենք հատկապես մեր ներքին տեղաշարժի մասով։ Տեսեք, մենք արդակին կապերով խոսում ենք, մենք եվրոպական համալսարանների հետ, ռուսական համալսարանների հետ փորձում ենք անել, մենք մոտավորապես 15 գործընկերային պայմանագրեր, համաձայնագրեր ունենք նաև Հայաստանի Հանրապետության տարբեր բուհերի հետ, եւ այստեղ գտնում եմ, որ շատ կարևոր է նաև Հայաստանի ներսում ուսանողների շարժունությունը։ Կուզենայի, որ դուք ինքներդ նաև այդ փոխանցեք ձեր ընկերներին եւ որոշակի կրեդիտներ ցանկացած մասնագիտության գծով, մեր բոլոր մասնագիտությունների գծով մենք ոչ մեկում կարծես թե մոնոպոլիստ չենք, բոլորում հանրապետությունում տարբեր բուհերում կան այդ մասնագիտություններով իրականացվող կրթական ծրագրեր, եւ ես շատ կողջունեմ, եթե ասենք Երևանի Պետական Համալսարանից, Բրյուսովի Համալսարանից, Մանկավարժական Համալսարանից, Հայկական Պետական այլ բուհերից մեր մոտ կային ուսանողներ, որոշակի կրեդիտներ մեր մոտ հավաքելու, դուք ունենայիք այդ շարժունության, այդ հնարավորությունը կա, պարզապես պետք է ցանկություն եւ դուք էլ որոշակի կրեդիտներ հավաքեք, դա շատ կարեւոր է, դա եւ մշակույթի ձևավորում նոր եւ հարաբերություններ ձևավորելու եւ դասավանդման մեթոդների վերջի վերջո անկեղծ պիտի ասեմ, որ մենք ունենք մի հատ կարեւոր խնդիր, որը կոչվում է պրոֆեսորատասախոսական անձնակազմի երիտասարդացման խնդիրը, դա իսկապես լուրջ խնդիր է, եւ շուտով մի փոքր այդ մեկը պահում եմ գաղտնիք, շուտով ես կունենամ մեր ուսանողների մի խմբի հետ հանդիպում, ամենայն հավանականությամբ քննաշրջանի ավարտից հետո, եւ իսկապես շատ-շատ կարեւոր եմ համարում ձեզանից ընդրել այն մարդկանց, որոնք հետո պիտի մեր կորզը շարունակեն, որպեսզի այդ ծերնտափոխությունը լինի շատ սահուն, որպեսզի մեր մենտորության, մենք մեր ռազմավարական ծրագրում նաեւ մենտորության մի հատ շատ կարեւոր սկզբունք ենք որտեգրել, եւ կուզենայինք, որ ձեր սերունդը, մեր սերունդի կամ մեր ու ձեր սերունդի միջև եղած մեկ սերունդ էլ կա, նրանց հետ այդ շփումները, փորձը, հմտությունները, եւ ինչու՞ չէ նաեւ ձեր նոր գաղափարները բերեք դասավանդման ոլորտ։ Այսինքն այդ համագործակցությունը կա, ասեմ իմիջայլոց շատ ու շատ իրեղեք մոտորերս լինելու է նաեւ եւս մեկ եվրոպական համասարանում կրթական ծրագրով փոխանակման ծրագրի շարժունության այդ տեսանկյունից եւս մեկ նոր կրթական ծրագիր է լինելու, ավելին մենք առաջարկություն ունենք եւս 3 համալսարաններից եվրոպական, երբ պայմանագրեր ենք ընկնելու եւ հայտարարություն է լինելու, այնտեղ էլ այդ կրթությունը ստանալու։ Պիտի ասեմ, որ մենք ունեցել ենք ուսանողներ, որոնք 2 դիպլոմ են ստացել, եվրոպական համալսարանի դիպլոմը, եւ հետո եկել են պաշտպանել են նաեւ մեր մոտ, ստացել են նաեւ մեր դիպլոմը։ Ավելին ասեմ, մենք փորձում ենք հիմի Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի ուսումնական կենտրոնի հետ, ես փոխտնօրեն դնեմ արդեն պայմանավորվածություն, երևի տոներից հետո մենք կհանդիպենք եւ կփորձենք մագիստրոսական որոշակի ծրագրեր փորձել ենպես անել, որ համատեղ դիպլոմ տանք, այսինքն մի մասը մագիստրը սովորում է կրթական ծրագրի, մի մասը որոշակի կրեդիտներ կհավաքի Շիրակի Պետական Համալսարանում, մյուսը Գիտությունների ազգային ակադեմիայի կրթական կենտրոնում, եւ այդ դեպքում մենք հնարավորություն կունենանք, իրենք այդ փորձը ունեն, ես խոսել եմ արդեն, պայմանավորվել ենք, կգնանք նաեւ այդ ճանապարհով, այսինքն այդ կապերը շատ-շատ կարեւոր են, բայց նորից եմ ասում, քանի այդ շատ մեծ մասսականություն ձեր չի բերել, մենք հələ այդտեղ միշտ պիտի դժգոհենք, ասենք, որ շատ անելիքներ ունենք։ Ուսումնական պրոցեսը, կրթությունը ինքը գործընթաց է պահպանողական, բայց միշտ հարմացման տարեր, նորարական տարեր պահանջում են ներդնել։ Երևի ես կանա։ Ես Անին եմ։ Բարի։ Այդ համագործակցությունների ընթացքում բուհում եղել են տեխնիկական համադրումներ,
Եթե այո, ապա ինչպիսի։ Հա, ես արդեն մի փոքր ասի, իհարկե, այդ ծրագրերը բերում են շատ կարևոր բաներ։ Այդ ծրագրերը պարզապես չեն արվում ծրագրերի համար։ Ես մի քանի փաստ կուզեի բերել, տեսեք, այդ ծրագրերի, այդ համագործակցության ծրագրերի արդյունքում մեր մոտ ներդրվել են նոր կրթական ծրագրեր։ Կենսատեխնոլոգիա ունեցանք սոցիոլոգիա, սոցիալական աշխատանք, կայուն տուրիզմի զարգացում, և իհարկե այդտեղ մի քանի շերտ ունեն այդ ծրագրերը. Նախ ուսանողների և դասախոսների ներգրավվածություն, նոր մշակույթի հետ ծանոթացում, այդ մշակույթի փոխանցումը ներդրում մեր դասավանդման կուրսում, նա ունի հետազոտական բաղադրիչ, և իհարկե ծրագրերի արդյունքում լուրջ համալրվում է նաև բուհի նյութատեխնիկական բազան։ Ես կարամ ձեզ ասեմ, որ Erasmus Plus, Abionet և ահուի այդ ծրագրով, այնտեղ և տարերեն և թվեր այդ անունը չտավ, այդ բոլորի արդյունքում 40 աշխատակից 20 ուսանող վերապատրաստում է անցել, բայց մոտավորապես մինչև այսօր այդ ծրագրերի շրջանակում երևի 150 000 եվրոյի բուհը ստացել է տեխնիկական միջոցներ, մոտ 60 000 եվրո արժողությամբ Աբիոնետի լաբորատորիան ենք մենք ստացել, այդ լաբորատորիայի բացումը արել ենք, այնտեղ տեսել եք շատ լավ պայմանները, այսօր մեր կենսատեխնոլոգիայի մագիստրները շատ լավ աշխատանք են տանում այնտեղ, օրինակ այդ աշխատանքներից մեկը պիտի ասեմ, որ փորձում են բույսերից թունանյութեր ստանալ, և այդ արվում է համագործակցությունը մեր սելեկցիոն կայանի հետ։ Այլ ծրագրերով, օրինակ այս ծրագրով, որը աշխատանք համատեղ ուսուցման հետ, մենք այս տարի մոտ 50 շատ բարձրակարգ համակարգիչներ ենք ձեռք բերել, մոտ 15 նոթբուք, 2 շատ լավ պրոյեկտորներ, 10-ից ավելի տպիչներ, պրինտերների մասին է խոսքը։ Իհարկե, այդ համալրումը միշտ տեղի ունենալու, պիտի ասեմ, որ դա շատ լավ ճանապարհ է, այդ ծրագրերի մասնակցությունը մի քանի ասպեկտներով, մի քանի շերտերով իսկապես շատ կարևոր է բուհի համար, տեսեք, ես իսկզբանե դուք հարցրեք նյութականի համար, ես դա թողեցի վերջում, պարզապես այն ավելի կարևոր մասերը կա։ Այդ տեսանկյունից կուզենայի կանգ առնել ասածս աշխատանք համատեղ ուսուցման հետ, այնտեղ քննարկումների արդյունքում այդ ծրագրին մասնակցում են նախապես ասեմ Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի, Սպորտի նախարարությունը, Հայաստանում մենք ենք Շիրակի պետական համալսարան և ֆրանսիական համալսարանը, ունենք մոլդովացի գործընկերներ և ֆրանսիայի համալսարաններից Ստրասբուրգի համալսարան և Լիոնի համալսարանը։ Գարնան սկզբին մենք այդ երկու համալսարաններում լուրջ քննարկումներ ունեցանք այս ծրագրի հետ, դրանից առաջ քննարկումները եղել էին Հայաստանի Հանրապետությունում, և այսօր այդ ծրագիրը ոչ միայն պարզապես մշակման, հղկման, օրենսդրական փոփոխությունների փուլում է, ծրագիրը փաստացի արդեն իկատար ազման փուլում է։ Մեր կառավարում մասնագիտության 4-րդ կուրսի ուսանողները, ես ինչքան գիտեմ, 1 ամիս երևի, եթե չեմ սխալվում, միգուցե նույնիսկ մի փոքր ավել, պրակտիկա են անցնում բանկում, այսինքն նրանք 4-րդ կուրսի ընթացքում 4 ամիս առավոտվանից մինչև իրիկուն աշխատելու են բանկում, այնտեղ իրենք ունենան իրենց մենտորները, գլխավոր մենտորը ավելին յուրաքանչյուր բանկի յուրաքանչյուր բաժանմունքում նաև այնտեղ առանձին աշխատելու համար մինի մենտորներ կունենան, ավելին պիտի ասեմ, մենք պայմանավորվածություն ունենք մեր գործընկերների հետ, որ այդ պրակտիկայի գնահատման հարցում վճռական խոսքը իրենց են պատկանելու, որպեսզի լինի բացառապես օբյեկտիվ գնահատում։ Մենք իհարկե մեր պրակտիկայի ղեկավարները նույնպես մասնակցում են, ավելին ասեմ, նրանք աշխատավարձ են ստանում, բավականին լավ աշխատավարձ, պիտի ասեմ, որ համենայն դեպս 4 ամիս աշխատելու աշխատավարձը նրանց տարի ու կեսվա ուսման վարձը հաստատ կփակի։ Այդքան այդ աշխատավարձը չի էականը, էականն է, որ այն ինչը մեզ այսօր իսկապես մեր ուսումնական պլաններում և մեր ուսումնական պլանների ապագա փոփոխություններում մենք այդ հանգամանքը հաշվի ենք առնելու, շատ-շատ կարևոր է պրակտիկ բաղադրիչի ավելացումը մեր կրթական ծրագրերում։ Դուք շատ լավ տեսական գիտելիքներ ունեք, բայց հմտությունների ու կարողությունների տեսանկյունից մենք տեսական գիտելիքներից հետ ենք մնում։
Եվ դրա կարևոր իմ կարծիքով դա շատ կարևոր է, ավելին ասեմ, ես այս մասին հատուկ ընդգծել եմ նաև կառավարության նիստում, երբ Շիրանի Պետական Համալսարանի ռեկտորի ընտրության արդյունքների հաստատումն էր, ես իսկապես նշեցի, որ ամենակարևոր բանը ուսումնական պլաների փոփոխությամբ տեսնում եմ հենց այդ ասպեկտով գործնական սեմինար պարամունքների, ձեր գործնական հմտությունների ձևավորման հատկացելիք ժամանակի ավելացում։ Այսօր փաստորեն մենք այդ ծրագրի շրջանակում արդեն հասել ենք նրան, որ 4 ամիս այդ պրակտիկան, ավելին ասեմ, ես հետաքրքրվում եմ այդ գործընթացով, որովհետև դա համարում եմ շատ կարևոր, որովհետև մենք պատրաստում ենք նաև մեր ռազմավարական ծրագրում էլ այդ ամրագրել ենք, որ մոտակա 5 տարիների ընթացքում բացի դրանից եւս 2 ծրագրեր, իմի չասեմ անուններ չտամ, մեր մտքում կա անուններ տալու պարագայում կարող է նաև գործընթացների փոփոխության հետևանքով այլ ծրագիր ընդրվի, հետո չստացվի, որ ես փորձում է ինչ-որ մանիպուլացնել, բայց բոլոր դեպքերում ի վերս երկուսը պատրաստում ենք նման ճանապարհով տանելու։ Ավելին ասեմ, մեր բանկերից, գործընկերներից ունենք կարծիքներ, որ մեր ուսանողներից բավական կոհեն, ավելին պատրաստ են երեխեքին ավարտելուց հետո նաև մեր ուսանող երեխեք եմ ասում, ներող կլնեք, բայց մեր շրջանավարները կլնեն այդ ժամանակ եւ նրանք աշխատանք կունենան նաև։ Այդ շատ-շատ կարևոր բան է։ Բոլոր դեպքերում երբ մարդը ավարտում է իր մասնագիտությամբ, սիրում է այդ մասնագիտությունը, պիտի այդ մասնագիտությամբ կարողանա նաև աշխատել, արարել եւ ինչու՞ չէ, վարձատրվել ու իր համար ավելի բարեկեցիկ կյանք ապահովել։ Այս կան երևի։ Խնդրեմ, էլ։ Ես իմանեմ, պարոն Սերոփյան, խոսեցիք աշխատանքի մասին, ուզում էի հարցնել, թե կա արդյոք հետազոտություն համալսարանի ուսանողների իրենց մասնագիտության ընդունվում են աշխատանքի, թե ոչ։ Եղած հետազոտություններն ու ուսումնասիրությունները քիչ են, մենք նորից մեր ռազմավարական ծրագրում հստակեցրել ենք, որ պիտի ստեղծել բանկ, բազա, որտեղ իսկապես հասկանանք, թե մեր ուսանողների քանի տոկոսն է մասնագիտության աշխատում, քանիսն են ավարտելուց ենթադրենք հաջորդ տարվա ընթացքում աշխատանքի տեղարում, 5 տարվա կտրվածքով քանիսն են վերապրոֆիլավորվում, վերամասնագիտացվում։ Ասեմ, որ աշխարհի բոլոր երկրներում, բոլոր բուհերում չկա երևի ոչ մի բուհ, որի շրջանավարները ավարտելուց հետո 100%-ով աշխատում են իրենց մասնագիտությամբ։ Ես միգուցե սխալվեմ, բայց կարծեմ Օքսֆորդի համալսարանի մասով մի 5 տարի առաջվա տվյալ եմ ասում, ասում էին, որ իրենց մասնագիտությամբ աշխատում են շրջանավարտների 20%-ը։ Դա ամենևին չի նշանակում, թե մերոնք պիտի չաշխատեն կամ, բայց նման հետազոտություններ մենք ունենք։ Այսօր մենք կարիք ունենք հատկապես մեր հիմնական, այսպես ասեմ, այն բրենդը, որը ունեցել է Շիրակի Պետական Համալսարանը նախորդ տարիներին, երբ դեռ Գյումրու Պետական Մանկավարժական ինստիտուտը մանկավարժական մասնագիտությունների կզով այսօր կարիք կա։ Պիտի ասեմ, որ շատ մեծ կարիք կա բնագիտա-մաթեմատիկական ուղղություններով։ Ինձ թվում է աստիճանաբար, երբ այսօր գիտեք պետության վարած քաղաքականությունը պայմանավորված ուսուցիչների կամավոր ատեստավորման հետ, դրանով պայմանավորված նրանց աշխատավարձերի չափի կտրուկ տարբերությունը, պիտի ասեմ, որ կամավոր ատեստավորված եւ համապատասխան շեմը հաղթարած ուսուցիչի աշխատավարձը իսկապես շատ լուրջ տարբերվում է չատեստավորված ուսուցիչների աշխատավարձից։ Այդ բոլորը բերելու է, օրինակ, ես մի ասպեկտը բերեցի, մեր մանկավարժական մասնագիտությունների ավելի պահանջված լինելու։ Բայց ասեմ, այդ եղած հետազոտությունները համաձայն են պիտի էլ ավելի բարձր մակարդակի հասցնել, միգուցե ավելի ընդգրկուն դարձնել։ Հատկապես այդ շատ կարևոր է, քանի որ մենք մոտ 2 տարուց, երևի 2 տարի հետո այս ժամանակ արդեն նշացկելն ենք, մենք նշելու ենք մեր Շիրակի Պետական Համալսարանի հիմնադրման 90-ամյակը։ Ես պիտի ասեմ, որ մենք էլ, դուք էլ, բոլորս կարող ենք հբարտանալ, որովհետև ես չգիտեմ Հայաստանի Հանրապետությունում Երևանից դուրս որևէ այլ բու, որը նման պատմություն ունի, նման երկարատև պատմություն ունի, եւ անպայման մենք այդ իսկապես նախատեսել ենք, առավել եւս փորձել է հետաշկրում, այդ հետազոտությունները դառնալու են ավելի ակտիվ։ Ես եմ շնորհակալ հարցի համար։ Ես տիրում եմ, դուք խոսեցիք, որ համալսարանը հավատարմագրվել է 2 տարի ժամկետով, և կարծիքները շատ հակասական են, իսկ ի՞նչ դիրքորոշում ունեք դու, ի՞նչ եք կարծում այս հարցի շուրջ։
Ես իմ դիշկորոշումը արդեն հայտնել եմ, միջայլոց այդ դիշկորոշման մասին նաև բավականին գրվել է։ Ես գտնում եմ, որ դա հաջողություն է, որովհետև մենք ունենք հավատարմագրված փու, որը հավատարմագրված փուի բոլոր ատրիբուտներով շարունակում է իր աշխատանքը երկու տարով առավելագույնն էր, որին կարող ենք հասնել։ Իհարկե տեսականորեն ոչ, կարելի էր ակնկալել, որ կարելի էր ստանալ հավատարմագրում նաև 6 տարով, բայց ես ձեզ էլ խորհուրդ կտայի միշտ իրատես լինել կյանքում, բարձր նշաձող արդյունքների համար միշտ պիտի ունենալ, բայց ոչ այնքան բարձր, որ ի սկզբանե այդ նշաձողը չհաղթահարել է լինի հավաստի փաստ, որովհետև հետո մենք մեզ շատ դժբախտ ենք զգալու, պատկերացնում եք, շատ բարձր նշաձող ենք, իմի որոշում ենք, որ Շիրակի պետական համալսարանի տարեկան առնվազն 1 հոգի պրոֆեսորա դասախոսական անձնակազմից պիտի Նոբելյան մրցանակ ստանա, շատ լավ նշաձող է, չէ՞, բարձր, լավ, համաշխարհային հնչեղությամբ, բայց իրատեսական է, ու ինչ ամեն տարի գալիս ենք ու խեղխիջ ասում ենք, երեք այս տարի չհաջողվեց, այսինքն ես ավելի շատ իրատեսության կողմնակից եմ, այն իրավիճակը չի ուզենա հիմի այս նախատորնական մեր այս օրերին, այն իրավիճակը ինչ ունենք, ես այդ մասին նորից եմ ասում, շատ հանգամանալից կետարկետ խոսել եմ հոգաբարձությունների խորհրդի նիստում, որտեղ այդ հարցը քննարկվում էր, և այնտեղ ասել եմ այն նախապայմանները, որոնք ունենք, այն իրավիճակը, որոնք ունենք, և այդ իրավիճակում երևի հնարավորինս արվել են։ Միգուցե իհարկե թերացումներ են եղել, թերացումներ էլ են լինելու, ցանկացած մարդ, որն աշխատում է, և սխալներ թույլ կտա, և վրիպումներ, և թերացումներ կանեն, պարզապես հնարավորինս պետք է խուսափել դրանցից, որ դրանք լինեն մինիմում։ Հնարավոր էր, իհարկե, միգուցե և հնարավոր էր, ես չեմ ասում, քննադատական չեմ ուզում տալ, որովհետև նորից եմ ասում, այնպես ինչպես գնահատում են, դա լավ էր կամ վատ էր, ասում եմ, որ ռիսկայնության աշխան կար, վայ էկող ուսանողների համար, այդտեղ ես անկեղծ ասած չեմ տեսնում այդ ռիսկայնության աշխանը, որովհետև դուք պատկերացրեք, ունենք 4 տարով հավատարմագրման փու, 2 տարին անցել է հավատարմագրման, հիմա եթե դիմորդը գալու է, մեր փու ունի էլ 2 տարվա հավատարմագրում, չէ՞, ինչ չէր դիմելու մեր մոտ, իհարկե դիմելու էր, պարզապես պիտի բոլորս անենք այնպես, որ ունենանք ավելի լավ արդյունք։ Մենք ոչ Հայաստանի Հանրապետությունում առաջին փուն ենք, որը հավատարմագրվել է 2 տարով, ոչ վերջին փուն ենք, երևի էլի փուեր կրնել, որոնք կլինեն, դա գործընթաց է, որը պահանջում է պարզապես ամենօրյա քրդնաճան կոլեկտիվ աշխատանք, կային տարբեր պայմաններ այդ որոշումը փոխակարգել, չփոխակարգել, ես շատ մանրամասն եմ այս մասը, միգուցե պետք է որ հանրային հնչեղություն ունենա, մենք ընտրել ենք թիմով քրնաճան աշխատելով, եղած թերությունները շտկելով, շատ ավելի հստակ առաջ գնալով, ես պատահաբար չասեցի, որ ես մենք թերությունների վերացման ծրագիրը մենք ներկայացրել ենք, ծրագիր ժամանակացույցը հավատարմագրող հանձնաժողով իսկապես շատ կարևոր քննադատականի արժանացրել դրան, նշելով, որ այն շատ իրատեսական է, և իրականացման դեպքում մենք որակական հաջողություններ գրանցելու ենք, ես էլ եմ վստահ, որ այդպես է լինելու։ Ճաշակի հարցը, մեկը ասում է բաժակը լեցված է կիսով չափ, մեկն ասում է բաժակը կիսով չափ դատարկ է, սկան է։ Ես Երենան եմ, պարոն Սերոբյան, տարիներ շարունակ Շիրակի մայրբուը սահմանել է ամենացածր վարձավճարը, վերջին գլխորդի ժամանակ դուք վերանայել եք վարձավճարի չափը, հիմա երբ մի փոքր ավելացում կա ձեր կարծիքով այն կազմի դիմորդների ընդունելության վրա, հաշվի առնելով, որ Շիրակի մարզը հակադրության ցուցանիշով առաջինն է երկրում։ Բարի, շատ բարի, շատ շնորհակալ եմ հարցի համար, շատ կարևոր հարց է։ Նույնիսկ մոռանալու եմ, որ ասուլիս է, ես հանրայնացվելու եմ, բայց շատ անկեղծ այդ մասով ուզում եմ արտահայտել։ Իսկ ինչու պիտի Շիրակի պետական համալսարանում վարձավճարները լինեին ամենացածրը։ Ինչի, մենք ամենավատ կրթությունն ենք տալիս, ամենևին ոչ, ամենևին որևէ մեկի տված կրթությունը չստորադասելով կամ չփնովելով, ես պիտի ասել, որ որակական տեսանկյունից չի ասի, որ Շիրակի պետական համալսարանում ուսման որակը նույնքան տարբերություն ունի, ինչքան վարձավճարը մյուս բուհերի հետ համատած, ամենևին ոչ, հավատացեք, այդ անկեղծ եմ ասում։
Այդ վարձավճարները չեմ հիշում, երևի 10-12 տարի առաջ է եղել սահմանված։ Այդ բարձրացումը, այն ինչ գիտական խորհրդում այդ որոշումը կայացվեց, որի անմիջական ենթակայության տակ այդ հարցի քննարկումը եւ որոշման ընդունումը եղել է բավականին հիմնավորված։ Նայել ենք բոլոր մասնագիտությունների մասով, ինչպիսին են այլ փուհերում եւ շրջաններում եղած փուհերում եւ մայրաքաղաքի փուհերում ինչպիսին են վարձավճարները, կրթական ծրագրերը, նայվել է թե վարձավճարի չափի փոփոխությունը ինչքանով կարող է իսկապես սոցիալական տեսանկյունից խոչընդոտ հանդիսանալ հետագայում մեր մոտ այդ ուսանողների դիմելու։ Ես հասկանում եմ հարցի տեղությունը։ Դե եթե վարձը թանկ է, մենք գնում ենք մայրաքաղաք սովորելու։ Կա այլ մտահոգություն, այսինքն ասեմ ցես, մենք այն աստիճանը չի թանկացել մեր մոտ, այսինքն այդ վարձավճարների բարձրացումը չի եղել այնքան, որ իսկապես այդ շատ լուրջ խոչընդոտ հանդիսանա։ Գիտեք, ես միշտ վիրավորվել եմ, որ կրթական ծրագրի տարեկան վարձավճարը միջին որակի հեռախոսի գինարժ է։ Եկեք ընդունենք, որ կրթությունը շատ-շատ կարևոր։ Արեք նայենք ինչ ենք ստանում կրթության արդյունքում։ Կրթության արդյունքում մենք ստանում ենք գիտելիքների պաշար, որոշակի մասնագիտության ոլորտում հիմնարար գիտելիքներ, այդտեղ այդ գիտելիքները կիրառելու որոշակի հմտություններ, կարողություններ, որոնք ամբողջ կյանքի համար է։ Իհարկե ամբողջ կյանքում մենք շարունակելու ենք նայ սովորել, բայց այն ինչ ստանում ենք ուսանողական տարիներին, հավատացեք, անփոխարինելի է։ Ամենայն դեպս ես իմ սեփական օրինակով էլ գիտեմ, ինչ բաց ես թողնում ուսանողական տարիներին, ցավոք ցեդ հետո շատ դժվար է վերականգնելը։ Բայց ինչ ձեռք ես բերում, դա շատ կայուն ու մնայուն է։ Եկեք հլը համեմատենք էլի ստացած գիտելիքները, հմտություններն ու կարողությունները եւ մի հատ միջին որակի հեռախոս, որի տևողությունը մինչեւ Աստված մի արած է, որևէ մեկի ձեռքից ընկնելն ու հատակին հայտնվելն է։ Հետո մտածում եք նոր հեռախոսի մասին։ Ես գտնում եմ, որ կրթությունը պիտի թանկ հաճույք լինի։ Համեմատեք, տեսեք, մենք ցկտում ենք եվրոպական չափանիշերի, ցկտում ենք նույն որակի, պիտի պատրաստ լինենք նաև նույն ձևով վարձավճարներ մոծելու, ինչպիսին են դեղ։ Ես հասկանում եմ սոցիալական խնդիրները, բայց պիտի վստահեցնեմ, որ բոլոր հանգամանքները հաշվի ենք առել, այդ փոփոխությունը առելի չի անկեղծորեն։ Ավելին ասեմ, երբ դուք հնարավորություն ունեք ուսման վարձերը ամսական վճարելու, եթե ամսական վճարելու պարագայում այդ գործնականում շատ աննշան գումար է եւ հույս ունեմ, որ այդ չի ազդելու մեր ուսանողության, մեր դիմորդների թվականակի վրա։ Տեսեք, մենք այս տարի ունենք մի փոքր նվազում, ոչ միայն մենք, հարաբերության գործնականում բոլոր փոերը բացառությամբ 1-2-ի, որոնց մոտ հստակ ավրագրված էր երկու քննությունները։ Հիմա մեր շատ մասնագիտություններ ունենք, որ մեկ քննությունը հանձնում էինք միասնական, մյուսը բերում էինք դպրոցի ատեստատի գրադական։ Այս տարի բոլորը պարտադիր հանձնեցին երկուական, ավելին ասեմ, այս տարի կար եւս մեկ նոր համոզություն, հերակա բաժնում, գործնականում բոլորը հանձնեցին միասնական քննություն։ Ես պիտի ասեմ, որ դրա արձագանքը արդեն կա։ Առաջին հայացքից մենք ունենք խնդիր ուսանողների թվի նվազման, բայց ես զրուցում եմ իմ գործընկերների հետ եւ տասախոսների շատերը արտահայտում են, որ հերակայում իսկապես եկած երեխեքի եւ ոչ միայն հերակայում, նաեւ արկայի առաջին կուրսերում շատ ավելի լավ գիտելիքներով դիմորդներ ունենք։ Իսկ այդ հիմք է հետագայում ավելի կրթության ավարտական փուլում ունենալ ավելի լավ որակյալ շրջանավարտներ, որակյալ մասնագետներ, ինչին ցակտում է Շիրակի պետական համալսարանը։ Կա այդ խնդիրը լուծվել, այդ խնդիրը անընդհատ, այդ խնդիրը շարունակական է լինելու, ասեմ, մենք ոչ առաջի փուհն ենք, որ գնացել ենք նման քայլի, ոչ վերջինը, բոլոր փուհերում էլ այդ գործընթացը կա, այդ գործընթացը կարող է մի շարունակական է լինել։ Պես որ ես հույս ունեմ, որ մենք շատ անխիղճ քայլ չեն կարել, որի արդյունքում մեր դիմորդներն ասեն, թե ես ինչ առելի կներեն։ Ես ասեմ, մենք նորից համենայն դեպս էլի վարձավճարների չափով հերոյ ենք առաջատարը լինելուց։ Դասը։ Այսինքն մենք այդ մարզում եղած սոցիալական վիճակը եւս այդ հանգամանքը հաշվի առնվել է։ Ես Աստղիկն եմ։ Պարոն Սերոբյան, խոսեցիք վարձավճարների բարձրացման մասին, հետաքրքիր է, իսկ հերբուհում կան մի շարք ծրագրեր վարձավճարների զեղչման հետ կապված։ Հետաքրքիր է, կան արդեն ծրագրեր մշակված կամ մշակվում են հետագայում այդ վարձավճարների զեղչման հետ կապված։ Շնորհակալություն հարցի համար, ուսանողներին շատ
ոչ միայն ուսանողներին, պիտի ասեմ նույնիսկ դիմորդներին շատ հետաքրքրող հարցեր են, որտեղ երբեմն հայտերի լրացման նախնական փուլը գալիս է, ինձ մեր ընդունող հանձնաժողովից ասում են, որ շատ շատերը այդ հարցերը տալիս են։ Կա զեղչերի երկու համակարգ։ Պետության կողմից սահմանված որոշակի զեղչեր և ներփոխական զեղչեր ունենք։ Համակարգը հստակ է, դուք բոլորը ծանոթ եք, ավելին ասեմ, օրենքը հստակ խոսում է, ինչի համար է զեղչվում ուսանողի վարձավիճակը, սոցիալական կարգավիճակ պլյուս բարձր առաջադիմություն, ավելին ասեմ, տեսեք 44-օրյա պատերազմին հաջորդող ժամանակաշրջանում պետությունը բոլոր այն ուսանողներին, ովքեր եղել էին մասնակից մարդական գործողությունների, իրականացրել էին մարդական հերթապահություն, գործողությունների մասնակիցներին ավելի մեծ չափով, կարծեմ մեկ կիսամյակի վարձ ամբողջությամբ տվեց մասնակիցներին մի փոքր ավելի պակաս, բայց հետո կարգ հստակեցվեց, որ բացի դրանից նաև որոշակի մոգի առկայության պարագայում, կարծեմ այնտեղ շեմը սկսվում է, եթե չեմ սխալվում, 60-ից մոգը, եթե նույնիսկ ինքը 44-օրյա պատերազմի մասնակից է, բայց մոգը մինչև 60-ը չի հերիքում, պետությունը չի զեղչում մասնակերին, չի փոխադրում իր վարձը։ Շիրակի պետական համալսարանում հստակ կարգկոյություն ունի սահմանված, գործում է, ավելին ասեմ, վերջին իրադարձությունները այս բոլոր փոփոխություններն իրականի ունենալով հենց այս պահին, և մենք մինչև հունվարի 15-20-ը երևի գիտխորհուրդ կներկայացնենք քննարկման արդյունքում նաև բոլոր ստորաբաժաններում, դեկանատներում, ռազմական ամբիոնում պայմանավորվել ենք զեղչերի նոր համակարգը, ավելի հստակեցված, ավելի կոնկրետացված, որը կհաստատի գիտխորհուրդը, և այդ զեղչերը գործելու են, պիտի ասեմ, որ օրենքով սահմանված է զեղչերի չափը։ Դեռ հստակ, եթե դուք նայում եք կրթության մասին օրենքում, այնտեղ հստակ ասում է, որ մեր վճարովի համակարգի ուսանողների առնվազն 10%-ի չափով և այդ վճարովի վարձավճարների մուտքերի 7%-ի չափով։ Հիմի կրթության, բարձրագույն կրթության ու գիտության մասին օրենքում այնտեղ էլ են փոփոխություններ կատարվում, ավելին այնտեղ փոփոխություն կա, կարծեմ 20%-ի ու 5%-ի մասին է խոսքը գնում, բայց այդ փոփոխությունները անընդհատ կան, զեղչերի համակարգը պիտի ասեմ շատ ճկուն է, բոլոր դեպքերում մենք բոլոր նրանք, ովքեր այդ զեղչի պայմաններին համապատասխանում են, գործնականում բոլոր այդ զեղչերը ստանում են, եթե իսկապես սահմանված կարգով կա։ Այդ զեղչերի համակարգը գործում է, գործելու է, բայց անկեղծ ասած ես շատ կուզենայի, որ մեր ազգաբնակության սոցիալական վիճակը լիներ այնպիսին, որ մասնագիտությունը ընտրելուց նույնիսկ չմտածեին, թե ինչպիսին է վարձավճարը, այլ ուր մնաց, թե մտածեին, թե իսկ զեղչեր գործում են, գնանք թե չէ։ Բոլոր դեպքերում այս պահին այդ զեղչերը գործում, դուք ինքներդ էլ գիտեք, կարծեմ, եթե չեմ սխալվում, մենք այս տարվա բոլոր զեղչերն արել ենք հերագայի մասին էլ մի քանի օր առաջ, զեղչերը գիտեք ինչպես է աշխատում այդ համակարգը, իսկ վերջնական որոշումը ռեկտորի հրամանագրումից առաջ մոտ 18%-ից, եթե չեմ սխալվում, հանձնաժողովը 18%-ի է, որտեղ նաև ուսանողներ են ընդգրկված, և այդ բոլորով, եթե ինչ-որ դիմումներ էլ մերժվում են, ապա մերժվում են այդ հանձնաժողովի նիստի ժամանակ։ Հասկանում եմ։ Խնդրեմ, եթե ուրիշ հարցեր կան։ Պարոն Սերոբյան, խնդրեմ խոսել ես ձեր ինքն եմ, խնդրեմ խոսել նաև բաժինների պատման մասին, նա որ կան դրական նոտայով սկսեցինք, խնդրեմ անդրադառնալ այդ հարցին ես։ Շնորհակալ եմ հարցի համար, Տերենիկ ջան։ Ես գիտեմ, որ մեր առաջի կուրսի միակ ուսանողն ես լրագրության մասնագիտությամբ։ Գիտեմ նաև, որ ոնց որ դու զորակոչվում ես ազգային բանակ, քեզ անփորձանք ծառայություն եմ մաղթում առաջին հերթին, քանի առիթ եղել է, կարող հետո չհասցնենք իրար հետ զրուցել, և ոչ միայն քեզ, կու բոլոր զինակից ընկերներին, ովքեր հետը ծառայել են, իսկ Հայաստանի Հանրապետությանը խաղաղ երկինք, ես կուզենայի այդ բառի հետ շատ զգուշ վարվենք, էլի մասնագիտությունների փակել, չկա մասնագիտությունների փակել։ Մասնագիտությունը կփակենք այն ժամանակ, երբ պետության կողմից տրված լիցենզիայից պաշտոնապես կհրաժարվենք ու կասենք, որ վերջ, մենք էլ այդ մասնագիտությունը այդ մասնագիտությամբ կրթական ծրագրեր չենք իրականացնելու։
Ca իրավիճակ, երբ կան պահանջված եւ ոչ պահանջված, տեսեք, ասում եմ պահանջված եւ ոչ պահանջված, բայց չեմ ասում այդ մասնագիտությունների անհրաժեշտությունը կա։ Իհարկե կան այդ մասնագիտությունների անհրաժեշտությունը, բնագիտ մաթեմատիկական ուղղություններով այսօր մենք նաեւ իշխան ուսուցչի պահանջենք։ Նախանցյալ տարի մեր Շիրակի Պետական Համալսարան ֆիզիկայի բաժին դիմել էր մեկ դիմորդ։ Դիմել էր նաեւ Խամբերյանցի անվան համալսարան եւ վերջի վերջո այնտեղ տեղափոխվեց սովորելու։ Այս տարի Հայաստանի Հանրապետությունը եւս մեկ դիմորդ է ունեցել ֆիզիկայի ուսուցիչ դառնալու մասով։ Այդ դիմորդը դիմել է Հայաստանի Պետական Մանկավարժական Համալսարան կարծեմ։ Մասնագիտությունը, եթե 1 տարի, 2 տարի, 3 տարի մենք նայում ենք եւ այդտեղ դիմորդների թիվը շատ փոքր է, բուհը բացի կրթական ծրագիր իրականացնելուց նաև ունի որոշակի սոցիալական պատասխանատվություն։ Խոսքը ծախսերի մասին է, որը պիտի բուհան, աշխատավարձի մասին է, որը պիտի վճարի, եւ եթե մենք պարզապես գնում ենք այնպիսի ճանապարհով, որ այդ մասնագիտության համար մենք հայտարարություն ենք տալիս, կրթական ծրագիրն իրականացնում ենք, կատարում ենք ծախսեր, որոնք չեն փոխադուցվում, հասկանում ենք, որ դա վերջի վերջո բերելու շատ ծանր իրավիճակ է։ Հայտարարագրում ենք կամ չենք հայտարարագրում այս տարի կամ այն տարի, կամ 1-2 տարի կարող ենք չհայտարարագրել, հետո շուկան ուսումնասիրելու պարագայում, երբ հասկանանք, որ կունենանք դիմորդներ, մենք այդ ժամ, տեսեք, մենք տվել ենք հայտարարություն մաթեմատիկայի մասով, ունեցել ենք 0 դիմորդ։ Հաշվապահական հաշվառում եւ հարկում անցյալ տարի ունենք 0 դիմորդ։ Լրագրությունում ունեցանք 1 դիմորդ։ 1 դիմորդ ունենք անցյալ տարի, կարծեմ, ֆրանսերեն լեզու միջմշակութային հաղորդակցությունում։ Այդ աղջիկը ընդունվեց, հետո կարծեմ ամուսնացավ, գնաց, իմի դերենի ընդունվել է եւ հունվարից հետո մենք փաստորեն տեսեք, այնտեղ ուսանող չունենք առաջին կուրսում։ Բայց այդ իր տարբեր հետևանքներով ուսումնական պլան, դասախոսի ծառայողություն եւ աշխատավարձ այդ բոլորը ձևով ձևավորվում է։ Փորձում ենք հնարավորինս զերծ մնալ դրանից։ Բայց եթե իսկապես մենք հայտարարությունը տալիս ենք եւ չկա դիմորդների հոսք, նման կրթական ծրագիր իրականացնելու հարցը դրվում է արդեն քննարկման։ Եվ այն մասնագիտություններով, որոնք մենք չենք հայտարարագրել, ձեր մասնագիտությունը, ի միջայլոց ասեմ, դրանցից մեկն է, ես ավելին գիտեմ, որ վատ է տուվում դա մասնագիտական շրջաններում, իհարկե դա շատ նորմալ է, վատ ընդունելն է նորմալ, մասնագիտությունում դիմորդ չունենալ, ես չեմ համարում նորմալ, խնդրում եմ ճիշտ հասկանալ, ունենք այն, ինչ ունենք, եւ այդ պարագայում կան սկզբունքներ, հստակ որոշակի ձևավորված սկզբունքներ, եւ միայն այդ սկզբունքների չբավարարելու պայմաններում մենք ցավով բայց ստիված ենք լինում 1-2 տարի կամ այս տարի կամ հաջորդ տարին կամ գալիքին, չգիտեմ ինչպեսին կլինի, տվյալ մասնագիտությունը չհայտարարագրել, բայց մասնագիտությունը չի փակվում, եթե մենք ունենանք նման խնդիր, որ իսկապես գիտենք, որ հաստատ գնանք դիմորդները կան, ուրեմն հաստատ գիտեցեք, որ այդ մասնագիտության լիցենզիան եթե մենք ունենք, մենք այդ կրթական ծրագրերը կփոփանենք։ Առաջիններից մեկը, որը չհայտարարագրեցինք, ֆիզիկան էր, ես ինքս ֆիզիկոս եմ, ասում եմ, շատ մեծ ցավով, բայց ես հասկանում եի, որ գիտեք, կառավարման ժամանակ ընդունում ես ցավոտ որոշումներ, հաջող լինում է որոշում ես կայացնում վադի ու վադագույնի միջև, հաջող ընդունում ես որոշումներ, որը հասկանում ես, որ քեզ քո գործընկերներին կարող է ցավ պատճառել, բայց կամ պիտի պապանել ամբողջը, մի մասը այդ պահին, մի մասից հրաժարվելով, կամ պարզապես համառորեն բոլոր մասերը փորձում ենք պահել, հետո Աստված մի արած է, պարզվում է, որ մեկ օր մենք դրել ենք ամբողջը վտանգի տակ այդ կորստի։ Այսինքն այդ ասեմ, այդ չենք փակում, խնդրում եմ այդ բառը մոռանանք բոլորս, պարզապես եղած իրավիճակը թելադրում է նաև որոշակի ցավոտ լուծումներ, բայց ինչ առած, այդպեսին է մեր իրականությունը այսօր։ Ես Վանեն եմ։ Պարոն Սերոբյան, ինչ հստակայներ են ձեռնարկվում ուսանողների թվի աճի բարելավման հետ կապված։ Ես ասեմ, որ քայլեր ձեռնարկվում են ձեր դասավանդողներն էլ այդ մասին կհավաստեն, փորձում ենք ակտիվ քաղաքականություն վարել մեր դպրոցների գործընկերների շրջանում,
Anum են քայլեր բուի հեղինակ, ես կուզենայի, որ բոլորս, ոչ միայն ղեկավարությունը, ոչ միայն ամբիոնները, ֆակուլտետները, բոլորս, սկսած ուսանողներից, վերջացրած ռեկտորով, անենք յուրաքանչյուրս մեր վարկով, մեր պահվասկով, մեր խոսքով, մեր գործով, անենք ամեն ինչ, որպեսզի Շիրակի պետական համալսարանի հեղինակությունը յուրաքանչյուրս փոքրիկ քայլով, բայց այդ հեղինակությունը բարձրացնենք. Պիտի ասեմ, որ մենք բավականին լավ դինամիկա ունենք բացառությամբ անցյալ տարվա վերջի 2-3 տարիներում մեր մոտ աճ էր նկատվում ուսանողների թվաքանակի։ Բայց նորից եմ կրկնում, երկրորդ քննության մուտքագրումը, երկրորդ քննության պարտադիր դառնալը և հերակայում կենտրոնացված քննությունը բերեց ուսանողների թվաքանակի որոշակի նվազման։ Բայց արդեն նշեցի, այդտեղ որակի խնդիր ունենք, որակը բարելավել է հաստատ։ Ավելի քան համոզված եմ, որ ավելի ակտիվ քաղաքականություն վարելու պարագայում մենք եկող տարի այն խնդիրը, որը ցագես նշածս երկու հանգամանքների պատճառով, եկող տարի այդ խնդիրը հաստատ ավելի ցավոտ արդյունքներ չի տա, ավելին մենք կունենանք ուսանողների թվի բարելավում։ Նորից եմ ասում, դրա համար մեր ներողություն բոլոր գործընկերները, բոլոր շահագիստներն ու շահառուները պիտի ամեն ինչ անեն այդ ուղությամբ աշխատելու համար։ Դրա համար առաջին հերթին մենք պիտի ունենանք որակյալ կրթություն, պիտի ունենանք հետազոտություններում ընդգրկված ուսանողների մեծ թվաքանակ, իհարկե նաև հանրային մեծ պատասխանատվություն։ Ասեմ իմիջիայլոց երկրորդ բաղադրիչը, որ մենք բավականին ուսանողներ մեր պրոֆեսոր ատասախոսական անձնակազմի հետ գիտահետազոտական աշխատանքներ կատարում են։ Եվ պիտի ասեմ, որ մենք ունենք ներբուհական դրամաշնորհ գիտահետազոտական աշխատանքների և այնտեղ նույնիսկ պարտադիր պայման ունենք, որ խմբի անդամներից գոնե մեկը պիտի ուսանող լինի։ Այս տարի այդ համակարգը դարձրեցինք ավելի ճկուն, բոլորովին վերջերս գիտխորհուրդը որոշում ընդունեց մեր գործընկերների առաջարկով, որ ընդադրենք երկու տարով այդ դրամաշնորը, ոչ թե մեկ ուսանող պարտադիր լինի մասնակից, այդտեղ կարող է առնվազն 4 ուսանող 6-ական ամսով յուրաքանչյուրը տարբեր ժամանակահատվածում ու այդ ծրագրի իրականացման տարբեր փուլերում կարող են մասնակից լինել, ստանալ աշխատավարձ, կատարել հետազոտական աշխատանք։ Ես ինքս նման աշխատանք ղեկավարել եմ տարիներ առաջ և այնտեղ իսկապես մագիստր կար ընդգրկված, որի ավարտական թեզը եղավ հենց այդ ծրագրի սահմաններում, հետո ինքը շարունակեց այդ աշխատանքը, այսինքն այդ շատ կարևոր բան էր այդ տեսանկյունից։ Մի խոսքով ամեն ինչ պիտի անենք դրան։ Ավելի գիտեք, երկու բան կա, մոտեցում կա, ինչ ենք անում, մեր նպատակը դառնում է մեծ թվով ուսանողներ ընդգրկելը, թե մենք որակյալ կրթության միջոցով դառնում ենք ավելի գրավիչ, որը այդ ասածը դարձնում է ազանցյալ։ Այսինքն բոլոր դեպքերում ես գտնում եմ, որ հիմնականը մենք պիտի գնանք որակյալ կրթության ճանապարհով, ուսանողը պիտի մեր շրջանավարտը պիտի մեծ գոհունակությամբ գնա բուհից, հասկանա, որ բուհում ստացել է այն ամենը, եթե ոչ այն ամենը, ապա համենայն դեպս իր երազանքի մեծ մասը այստեղ ստացել է։ Որտեվ ինչ ուզում եք արեք, միևնույնը, մեզ կյանքում անընդհատ մեր մասնագիտության մեջ էլ սովորելու, համդանալու կարիք անընդհատ լինելու է, ցանկանս կրթությունից ոչ ոք ոչ մի տեղ չի կարող խուսափել։ Ես այնպես չի, ես 5 տարվա մեջ ես գիտելիքներ ստացանք, այդ տարվա գիտելիքները ամեն ինչ։ Ես գտնում եմ, որ պետք է գնալ երկրորդ ճանապարհով, ավավել որակյալ կրթություն, մրցունակ շրջանավարտներ, ինքներս դառնանք մրցունակ, այդ ժամանակ ինձ թվում է այն կոտված հարցի ենթատեքստը կդառնա ազանցալ։ Հասկանալ։ Խնդրեմ, եթե հարցեր կան, ցանկացած հարցեր եք ճան, ազատ եք, ինչի մասին ուզում եք հարցրեք։ Այսօրվա ձեր ազատությունը շատ կարևոր է։ Շատ շնորհակալ եմ։ Մենք գալիք նոր տարու շատ բան չենք ուզում, ուզում ենք, որ մեզանից ոչինչ չտանի։ Այն ինչ չի բավականացնում, ինձ թվում է, որ եթե կունենանք խաղաղ հայրենիք, այն մնացածը մենք բոլորս պարտավոր ենք, այն ինչ ուզում ենք, որ ձմեր պապը մեզ բերի, մենք ինքներս պարզապես պարտավոր ենք մեր նվիրված քրտնաջան աշխատանքով, ուսանողը իր սովորելով, դասախոսը իր գ
գիտելիքները ուսանողին հաղորդելով, կառավարիչը կառավարելով, ամեն մեկս հետ մեր տեղում կաշխատենք, կանենք մի փոքրիկ քայլ դեպի առաջ, արդյունքում կնայենք, որ այդ փոքրիկ քայլերի գումարում մենք ունենանք բավականին առաջ ընթաց։ Բոլորիդ մաղթում եմ լավ տարի։ Ամենակարևորը Հայաստանի ազգաբնակչությունը, մեր արցախահայությունը, սփյուռքի բոլոր մեր հայերին խաղաղ երկինք և ստեղզագործ արարիչ աշխատանք կատարելու հնարավորություն, դա շատ կարևոր է։ Ձեզ էլ մաղթում եմ, որ ապագա քննաշրջանը հանձնեք ավելի հաճախ, նույնիսկ քան դուք երազում եք, բայց իսկապես դա ոչ թե լինի պատահականության, այլ կայուն գիտելիքի դրսևորման արդյունք։ Շնորհակալ եմ, որ եկել եք, եւս մեկ անգամ կրկնում եմ և ձեր ավակ գործընկերների համար, և ձեզ համար Շիրակի պետական համալսարանի ղեկավարության այդ հանդիպումների ժամանակ բոլոր դռները միշտ բաց են։ Պարզապես մեկ մասնագիտական խորհուրդ ձեր մասնագիտությունը, բժշկի մասնագիտությունը, ուսուցչի մասնագիտությունը միաց շատ կարևոր բաղադրիչ ունի, էթիկայի բաղադրիչը շատ կարևոր երեխիք։ Միգուցե չգիտեմ, որոշ բոլոր տեղերում էթիկան շատ կարևոր, բայց մասնագիտություններ կան, որում հստակ ընդգծված է դա, չի կարող ուսուցիչը, բժիշկը կամ լրագրողը խախտել էթիկայի նորմերը։ Այդ նորմերը խախտելու պարագայում կներեք, բայց պրոֆեսիոնալիզմը կորում է։ Ես ավելի քան վստահ եմ, որ դուք դա երբեք չեք խախտելու։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ բոլորիցդ, բոլորի ցանկանում եմ ուրախ նոր տարվա օրեր և սուրբ ծննդյան օրեր։